Լրաբերի գիշերային թողարկումն է, բարի երեկո։ Քաղաքական և դիվանագիտական անմեղ սունակություն, այսպես է Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը բացատրել մեզ հասած աղետի պատճառը և նրանք, ովքեր դեռ այլ մեղավորներ են փնտրում, վետերան դիվանագետը մանրամասնորեն բացատրել է, թե ինչպես Փաշինյանի իշխանությունը կորցրեց Արցախը և ինչպես է այժմ նույն ճակատագիրը սպառնում Հայաստանին։ Արփիթ Ամրազյանը տագնապեցնող փաստարկներով։ Իշխանությունների գործունեությունն է մեր երկրի թիվ մեկ խնդիրը համարում Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանը, խոսքը և քաղաքական և դիվանագիտական հարթակների մասին է։ Նրանց կոորդինացիան այս մի քանի դարների ընթացքում նրանք հաստատեցին ոչ միայն Արցախը դալ Ադրբեջանին, այլ Արցախը դատարկել ու տալ Ադրբեջանին։ Ծայրոց իշխանությունների մեղսունակության պատճառով է քաղաքական և դիվանագիտական հարցերում։ Պատասխանությունը և մեղավորությունը նրանցն է։ Բավական է միայն այն փաստը, որ այս աղետը տեղի ունեցավ հենց Փաշինյանի իշխանության օրոք, Օսկանյանի կարծիքով նրա մեղավորությունը ու պատասխանատվությունն ավելի են ծանրանում հենց գործած սխալների պատճառով։ Եվ եթե Հայաստանում դեռ կան մարդիկ, ովքեր այս հարցում այլ մեղավորներ են փնտրում, նրանք պարզապես շփոթում են պատճառն ու հետևանքը։ Եթե մենք մեղավոր ենք համարում Ադրբեջանին, որ պատերազմ է ցանցազերծել, այո, ցանցազերծել է, դա հետևանք է։ Եթե մենք մեղադրում ենք արևմուտքին, որ պատերազմի ժամանակ մեզ անդեսեց, արհամարեց, ճաճակցեց, չվաճվանեց, դա հետևանք է։ Եթե մենք մեղադրում ենք մեր դաշնակիցին, որ մեզ չօգնեց պատերազմի ժամանակ և դրանից հետո, դա հետևանք է։ Եթե մենք մեղադրում ենք Արցախի իշխանություններին, որ փաստացի ստորագրեցին լուծարելու իրենց վեդությունը, դա հետևանք է։ Իսկ պատճառը Օսկանյանն առաջարկում է փնտրել վերջին 5 տարիներին Փաշինյանի վարած քաղաքականության մեջ։ Եվ Նիկոլ Փաշինյանը առաջին օրվանից ասաց, որ ինքը զրոյական գետից է սկսել։ Ոլորտի համար ակնհայտ էր, որ պատերազմ է լինելու։ Երբ Փաշինյանը շեղվեց նոյեմբերին փաստացի դարուց ոգից և գնաց այլ ուղություններով, խճճվեց այլ հարցերում, ակնհայտ է, որ Ռուսաստանը երես է տեկելու։ Երբ Փաշինյանը Պրագայում ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, ակնհայտ է, որ մենք Արցախը կորցնելու ենք։ Դիվանագետը նկատում է, որ Փաշինյանը նույն սխալներն ու քաղաքականությունն իրականացնում է նաև Հայաստանի Հանրապետության մասով։ Եթե այդ հարցերում Ղարաբաղյան բաց հարցում նրանք խճճվեցին և նման արդյունք ունեցան, որևէ մեկը հույս ունի արդյոք, որ այս նույն մարդիկ շատ ավելի փակ և մեզ համար շատ ավելի էգզիստենցիալ հարցերում կարողանան ճիշտ կողմնորոշվել։ Օսկանյանը լավատես չէ և հարցնում է, ով կարող է բացատրել, ինչու է այժմ քննարկվում, օրինակ, այսպես ասած, Զանգեզուրի միջանցքի հարցը։ Ով գերանը բացում է Թուրքիան, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ադրբեջանը, Իրանը, բոլորը ինչ որ այդ միջանցքից են խոսում։ Ինչի է այդ հարցը օրագարկի վրա, որևէ մեկը ինձ կարողանա բացատրել։ Երբ չկա Լաչին, չկա Արցախ, Արցախում չկա հայ, նոյեմբերին փաստաթուղթի հետ կնշույլը կոյություն չունի։ Ինչի միջանցքի հարց կա, որը ուղղակի ինձ կարողանա բացատրել։ Ինչի դիմաց, ինչի։ Այս և այլ խնդիրներն Օսկանյանը համարում է իշխանությունների անմեղ սունակության հետևանք։ Մի երկ եմ ես տեսնում, կամ այս իշխանությունների մոտեցումները, քաղաքարները հիմնովին փոխվում են, որ ուժ են, կամ այս իշխանություններն են հիմնովին փոխվում, այլ երկ ես ուղղակի չեմ տեսնում։ Արփնետ Համրազյան, Լրաբեր։ Մի խումբ Արցախը հայեր տևական ժամանակ է Ֆրանսիայի դեսպանությունից խնդրում են ապաստան տալ իրենց, եթե մինչ այդ նրանք Հայաստանի կառավարության կողմից փախստականի կարգավիճակ ստանալու իրենց դիմումներին ի պատասխան ստացել էին մերժումներ, ապա նոր կարգի համաձայն նրանք համարվում են փախստականներ։ Հիմա Ֆրանսիայի դեսպանության մոտ հավաքված արցախահայերը ասում են, որ Հայաստանում իրենք ապահով չեն զգում և ուզում են գնալ այլ երկիր, միաժամանակ նշելով, որ դա հաստատ Ռուսաստանը չէ։ Ոչ Ռուսաստան, ոչ Հայաստան, Եվրոպային ուզում մեկնել, քանի որ այնտեղ ավելի ապահով կլինի։ Ոչ ծանրակշիռ այս փաստակները հիմնավորում են այն բանով, որ ունենալով Հայաստանի Հանրապետության անձնագրեր, որտեղ գրված է, որ իրենց իրավունքների երաշխավորը Հայաստանն է, կանգնել են լուրջ խնդիրների առջև։ Կնշանակի Հայաստանը ի վիճակի չէ պաշտպանել իրենց շահերը։ Մեր ակցիան շարունակականա լինելու, պահանջը հիմնականում Ֆրանսիայից ապաստան ենք ուզում, հումանիտար ապաստան ենք ուզում։ 3 տարի անցած ասում են, ձեզ չեք կարողանում փախստականի կարգավիճակ տակ, որովհետև դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք։ Արհամարում ենք, ու 3-1 էլ հանկարծ Ծալկուտի նման
կայցակի նման որոշեցին, որ 120 000 մարդու տաքսնականի կարգավիճակ են։ Դա ասի այնտեղ անունը մի քիչ ուրիշ է, բայց իրանք բացատրեցի, որ դա նշանակում է տաքսնականի կարգավիճակ։ Փաշինյանը եւ ադրբեջանցի իր գործընկեր Ալի Ասադովը Վրաստանի կառավարության ղեկավար Իրակլի Ղարիբաշվիլի միջնորդությամբ հանդիպում են անցկացրել Թբիլիսիի մերձակայքում գտնվող Մուխրանիում, այս մասին հայտնել է Վրաստանի կառավարության մամուլաճարայությունը։ Բանակցությունների մանրամասները չեն հաղորդվում, Իմեդի հերոստալիքի փոխանցումը միայն հայտնի է, որ երեք վարչապետերի հանդիպումը տևել է մի քանի ժամ։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Թբիլիսիի Հեյդար Ալիևի անվան ադրբեջանական պետական դրամատիկական թատրոնի շինարարության մեկնարկի արարողության ժամանակ այս երակողմից էլ է խոսել, ասել է, որ այդ հանդիպմանը Վրաստանը որպես անաչառ միջնորդ Հայաստանի եւ Ադրբեջանի բարեկամ հայտարարել է, որ շահագրգռված է տարածաշրջանում խաղաղության հաստատմամբ։ Ղարիբաշվիլին շնորհակալություն է հայտնել ադրբեջանի վարչապետին Թբիլիսիի Մետաքսե ճանապարհ ֆորումին մասնակցելու համար։ Մենք շատ ենք գնահատում դա, խոստովանել է վրացին։ Ըստ նահանգների պետքարտուղարության Բաքվի եւ Երևանի միջև համաձայնությունը բխում է բոլորի շահերից, այսպես արտահայտվել է խոսնակ Մեթյու Միլլերը, հայտարարել է իրենք ամերիկացիները շարունակում են կարծել, որ երկու կողմերի ողջ տարածաշրջանը եւ ավելի լայն աշխարհի շահերից բխում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը հասնեն խաղաղության համաձայնագրին եւ որ իրենք շարունակեն դա առաջ մղել։ Օկուպացված Ստեփանակերտում Իվանյանում եւ Տերտերում Ադրբեջանը պարետներ է նշանակել, ըստ ադրբեջանական մամուլի ազատագրված տարածքներում ձեռնարկվել են անվտանգության եւ իրավակարգի ապահովման համար առաջեշտ բոլոր միջոցները, պահպանության տակ է վերցվել յուրաքանչյուր տուն, յուրաքանչյուր շենք, ենթակառուցվածքային օբյեկտ։ Օկուպացված Ստեփանակերտում քաղաքային ոստիկանության բաժին է ստեղծվել։ Հոկտեմբերի 27-ն է, 24 տարի առաջ այսօրը հրեշային այդ իրադարձությամբ Հայոց Օնեսդիր մարմնում կոտրվեց պետականության ողնաշարը։ Պատգամավորներն են ԿՊՆ-ն, ընդդիմադիրներն էլ այսօր ծաղիկներ խոնարել այդ օրը զոհված ծայրերի հիշատակին։ Ընդդիմադիրներն ասել են, որ եթե այդ օրը գլխատվեց Հայոց պետականությունը, ապա ներկայիս իշխանությունը մսխում է այդ մարդկանց, այդ զոհերի բոլոր ձեռքբերումները, ավանդը։ Ոչ մի հայ չէր պատկերացնի, որ կգտնվի մեկը, որ այդ դժնդակ անցքերը կծառայեցնի իր շահերին, կմանիպուլացնի։ Բայց այսօրվա իշխանությունը այդքան էլի չէ։ Արսեն Դումանյանն է պատմում։ Հոկտեմբերի 27-ի սարսափելի ոչ-ժագործության 24-րդ տարելիցի կապակցությամբ Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներն ու ղեկավարությունը ծաղիկներ են խոնարում զոհերի հիշատակը հավերժացնող խուշարձանին։ 1999-ին Հայաստանի ազգային ժողովի դահլիճում պետության ղեկավարությունը գլխատվեց, ասում են ներկաները։ Երիտասարդ երկրի պետականությունն առաջին լուրջ հարվածը ստացավ։ Հոկտեմբերի 27-ը մեծ հարված էր մեր պետականությանը եւ այսօրվա մեր իրականությունը եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ հավանականությունը շատ մեծ է, որ սա թուրք-ադրբեջանական հետք ունի։ Սպանվեցին Հայաստանի ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, վարչապետ Վազգեն Սարգսյանը եւս 6 պատգամավոր։ Սպարապետի Շիրմի նորվակապակցությամբ ծաղիկներ են խոնարում զոհվածների ընկերները, հարազատները։ Եղբայրը ցավով նշում է. Այսօր էլ ապրում ենք մի երկրում, որտեղ պետության դեմ ուղված դավը չի բացահայտվել։ Ես շատ կուզենամ, որ մենք դառնանք այնպիսի պետություն, որի արդարադատությունը կարողանա նման դժվար գործը, որը իմ կարծիքով միանշանակ արտաքին քաղաքական հետք ունի եւ որի բաց թողած փամփուշտը առ այսօր սլանում է Սյունիքի ուղղությամբ բացահայտվի։ Կարեն Դեմիրճյանի որդին զուսպ է հայտարարությունների մեջ, բայց հույս կարևոր այս գործը, որի իրականացնողները հայտնի են, կոչվել է։ Սա առնվազն դժգոհություն է առաջացնում, ասում է Ստեփան Դեմիրճյան։ Ես ոնց կարող եմ գոհ լինել, եթե առ այսօր դիարժեք բացահայտված չի։ Քանի դեռ աշխատում է քննչական խումբը, կարծում եմ մեկնաբանություն է, դալ ճիշտ չէ։ Այն օրն էր, մեր ճշնամին առաջին անգամ փորձել Հայաստանը ներսից քանդելու իր մարտավարությունը։ 1999 թվականին պլանը ձախողվեց, համոզված է Հայկ Մամիջանյանը։ Իշխանության եկան Արցախի ու Հայաստանի անվտանգությունը կասկածի տակ դրած ցանկացած ճշնամու կործանել պատրաստ նոր ուժեր։ Վազգեն Սարգսյանի ու Կարեն Դեմիրճյանի ընկերները, ասում է Հայկ Մամիջանյանը։ Արցախի հանձնումը Հայաստանի Հանրապետության անվտանգային վիճակի, անվտանգային երաշխիքների թուլացումը առաջին հերթին հեշտ է ավելի հակառակորդների համար ապահովել
ներսից թուլացնելով երկիրը։ Ոչագործությունից 24 տարի անց ներկայիս իշխանությունները ու նրանց հետ փոխկապակցված մարդիկ հանդես են գալիս սենսացիոն հայտարարություններով։ Հոկտեմբերի 27-ի գործը բացահայտված է, հայտարարում է ԲԴԽ նախկին ղեկավար Գագիկ Ջանգիրյանը։ Համար բացահայտված է, ամեն ինչ քրեական գործի նյութերում է։ Ազգային ժողովի նախագահն էլ ասում է՝ գիտի սպանդի պատվիրատուներին։ Հիմնական դրդապատճառները եւ հիմնական դերակատարներին կարծում եմ բոլորս գիտենք։ Մնում է այդ փաստը արձանագրվի։ ԿՊ-ից էլ Անդրանիկ Քոչարյանը հույս է հայտնում 2025-ին դատախազությունը կբացահայտի գործից անջատված մասով մեղավորների անունները։ Համոզվացեմ, որ եթե գործը այն ցավալուն գործը, որ թողնված է որպես ժառանգություն, գործը շարունակելու է, դա բավականին մեծ հույսաներշնչում դեռ ցանկալին հասնելու հնարավորությունը պահպանվում է։ Այս հայտարարությունները ոչ այլ ինչ են, քան քաղաքական շահարկում, համոզված է ընդդիմությունը։ Կասեի, որ ոչ մի հայ երբեք քաղաքական դիվիդենդի համար հոկտեմբերի 27-ը չի շահարկի։ Բայց հիմա ես սրանից ոչ մի բանի վրա չեմ զարմանում, իրենք ունակ են ցանկացած ոչագործություն, ցանկացած արհավիրք, ցանկացած ծանր դառը ցավոտ իրադարձություն փորձեն օգտագործել իրենց կեղտոտ քաղաքի համար։ Նույնիսկ անդադար են չէ խոսում նախկինների մասին, փորձելով մեղքերը այսպես փոխանցել նախկինների վրա, սա գիտեք ճանապարհ չանցած, փորձ չունեցող կառավարման մեջ ընդհանուր առմամբ որևիցե մի պաշտոն չստանձնած մարդկանց խոսույթն է։ Օրվա իշխանություններին հաջողվել է անհնարը, ասում է ընդդիմությունը։ Նրանք էլ մսխել են պետականություն կերտած ու հաղթանակներ գրանցած հերոսների ողջ ավանդը։ Արսեն Թումանյան, Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Սեզոնային վարակների ակտիվացման ֆոնին առողջապահության նախարարությունը հորդորում է պատվաստվել գրիպի դեմ, հատկապես խոցելի խմբերի ներկայացուցիչներին։ Բոլոր պոլիկլինիկաներն ասում են ապահովված են քառավալենտ պատվաստանյութով, մասնագետները վստահեցրել են, պատվաստումը հուսալի պաշտպանություն է, ապահովագրում է ոչ թե վարակվելուց, այլ հիվանդացության ծանր դեպքերից։ Խաչանուշ Գրիգորյանն է պատվաստել ինֆորմացիան ռեպորտաժի հետ։ Սեզոնով պայմանավորված սուր շնչառական վարակներով հիվանդացության ակտիվացում է նկատվում, ինչպես մարզերում, այնպես էլ Երևանում։ Նախորդ շաբաթվա համեմատ 1.1 անգամ աճ ունենք, իսկ նշված ժամանակահատվածը նախորդ տարվա համեմատ 1.5 անգամ աճ ունենք։ Դեպքերը հիմնականում արձանագրվում են 0-ից 18 տարեկանների շրջանում, մոտավորապես 70%-ը, իսկ 70%-ի բաժնային մասում գրեթե 50%-ը կազմում են 0-ից 4 տարեկան երեխաները։ Շտապօգնության կանչերի 12%-ը սուր շնչառական վարակներ են։ Երեկվա դրությամբ 500 հոգի հոսպիտալացված է եւ նրանց 90%-ը 0-ից 18 տարեկան է։ Շրջանառվում են հենց սուր շնչառական հիվանդությունները եւ ոչ թե գրիպը։ Այլ շնչառական, ուրեմն, հիվանդություններից շրջանառում են ռինովիրուսի, ադենովիրուսի, մետապնևմովիրուսի, պարագրիպի եւ ռեսպիրատոր սինցիցիալ վիրուսի հարուցիչներ եւ իհարկե կորոնավիրուսային հարուցիչներ եւս շրջանառվում են։ Մասնագետը խորհուրդ է տալիս ծնողներին ուշադիր լինել եւ հետեւողական երեխաների մոտ գանգատների առկայության դեպքում դիմել բժշկի, կանխելու համար հնարավոր ծանր ընթացքը։ Ամսի 26-ի դրությամբ հոսպիտալացվածներից 16 հոգի 0-ից 4 տարեկան վերակենդանացման բաժանմունքներում է։ Հանրապետություն ներկրվել է սեզոնային գրիպի դեմ տվյալ սեզոնի համար նախատեսված քառավալենտ պատվաստանյութ եւ ներկայում բոլոր պոլիկլինիկաները, ամբուլատորիաները ապահոված են բավարար քանակի սեզոնային գրիպի դեմ պատվաստանյութով։ Պատվաստանյութը նախատեսված է առաջին հերթին ռիսկի խմբերի համար։ Որոնք են մեր ռիսկի խմբերը։ Իհարկե երեխաները, 6 ամսականից մինչև 5 տարեկան, հղիները, 65 տարեկան եւ բարձր տարիքի անձիկ, փակ կոլեկտիվներում գտնվող անձիկ եւ սպասարկող անձնակազմը, քրոնիկ հիվանդություններ ունեցող անձիկ, ինչպիսին է սիրտանոթային, երիկամային համակարգի խնդիրներով շաքարային դիաբետով անձիկ եւ բուժաշխատողները։ Պատվաստումն անվճար է, շեշտում է մասնագետը, նաեւ օտարերկրացիների համար։ Պատվաստվել կարելի է նաեւ ոչ ըստ հաշվառման վայրի, 1000 դեղաչափ արդեն իրացվել է։ Պատվաստանյութը քառավալենտ է, պարունակում է 2A եւ 2B ենթատեսակ։
Պետք է հստակ իմանանք, որ պատվաստվելուց գրիպի ենք պաշտպանվում, ոչ թե այլ շնչառական վարակներից։ Մարդը կարող է պատվաստվել գրիպի դեմ, սակայն հիվանդանալ, օրինակ, բոկավիրուսով կամ ռինոսինցիտիալ վիրուսով։ Ու շատ հաճախ, քանի որ կլինիկորեն իրենք շատ նման են, համադրելի են, շատ դեպքերում շփոթում են, ասում են պատվաստվեցին գրիպի դեմ, սակայն հիվանդացան։ Խաչանուշ Գրիգորյան, Վահրամ Ստեփանյան, Լրաբեր։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը վիրավորանքի հիմքով հայց է ներկայացրել ընդդեմ պատգամավոր Աննա Մկրտչյանի և հայելի.am կայքի գլխավոր խմբագիր Անժելա Թովմասյանի, այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ցայցերը հոկտեմբերի 26-ին մուտքագրվել են Երևանի ընդհանուր իրավասության դատարան։ Կարեն Ավետիսյանը 18 տարեկան զինվոր է եղել, երբ սեպտեմբերի 13-ին ադրբեջանական զորքը հարձակվեց Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա։ Կարենը իշխանասարում էր։ Կռվել է պաշտպանել իր ձեռքով սարքած դիրքերը, բայց թշնամին առաջ է եկել, Կարենից դիրքերը վերցրել։ Այսօր Կարենը կդառնար 20 տարեկան։ Նրա հայրենի Քասախ գյուղում օրը այսօր ծանր է առաջ գնացել։ Իրենց աչքի առաջ մեծացած տղեն մնաց 18 տարեկան։ Նայրապատյանը զրուցել Կարենի մոր հետ։ Կարենը Ավետիսյանների ընտանիքի ավակ որդին էր, աշխույժ, նախաձեռնող, նպատակասլաց։ 2022 թվականի հունվարին էր զորակոչվել, ծառայում էր Գորիսում, Զանգեր զորամասում։ Պոստեր էր սարքում, որ տղաները բաց երկնքն էլ իրենց հետ, որ բաց երկնքի տակ չքնեին, այդ ժամանակ ցուրտ էր, ցմռան էր, իր աճարպիկությամբ, աշխուժությամբ աչքի էր ընկել, ամեն ինչից գլուխ էր հանում, վազում էր այստեղ, այնտեղ, նույնիսկ հրամանատարներ քարեր բերում, որ Կարենը իրականացներ այդ ամեն ինչը, սարքեր այդ պոստերը։ Իշխանասարում 4 դիրքեր սարքել, որ տղաները բաց երկնքի տակ չքնեն ու մի քիչ մարդավայել, ապրեն ու ծառայեն։ 4-ը պոստեր, գնում էր այս պոստեսներ այդ պոստը, մի օր էլ նույնիսկ ասաց մամ, սարքել եմ, Եվրոպատուհան ենք, ասես գիտես, մեր պոստը սարքել, պրծել եմ, Եվրոպատուհան ենք դրել նույնիսկ, հիմա տանիքն ենք սարքում, ակերը սարքեցինք, այս արեցինք, այն արեցինք, շատ ոգևորությամբ, այդ վերջաստ մեր գնում էր մյուս պոստ։ 18 տարեկան Կարենը իշխանասարում փաստորեն բանակաշինությամբ էր զբաղվում, դիրքերի ամրակայման աշխատանք էր անում, կահավորում էր։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին թշնամին հարձակվեց 3 ուղղությամբ՝ Սյունիք, Վայոց ձոր, Գեղարքունիք։ Եղբայրս նույն րոպեին գնաց Գորիս, դե արդեն պարզվեց, որ կռիպա պատերազմը։ Ու այդ օրվանից ման էին գալիս Կարիս, ամեն ուրեք, ամեն ինչ մտածում էինք։ Բայց միևնույն է, ես իմ հոգու խորքում գիտեի ու գիտակցում էի, որ Կարենս առաջ կգնա ու կկռվի, գիտակցաբար ինքը կռվեց, զոհվեց հանուն ընկերների ու հայրենիքի։ Տարբերակներ էին փնտրում, որ պաղկվել են, փախել են, իջել են, բայց ոչ, Կարենս մինչև վերջ պայքարել է։ Սեպտեմբերի 13-ից ընտանիքը փնտրել է Կարենին և գտել միայն սեպտեմբերի 25-ին Մարտունու դիահերձարանում։ Կարենը ոչ միայն իշխանասարի դիրքերը կահավորել է, այլև պաշտպանել այն իշխանասարի, որի մասին մեր երկրի ղեկավարն ասում էր. «Այն սարերը, որոնք տարին 12 ամիս ծնոտ են, ես այնտեղ զինվոր չեմ կանգնեցնի»։ Իսկ Կարենը կանգնեց ու պաշտպանեց այդ ծնոտ սարերը։ Կարենի այն չարչարանքը, որ ինքը դիրքեր էր սարքել, քարեր էր բերել, տպել, եվրոպատուհաններով սարքել էր, մնաց թշնամուն։ Մնաց թշնամուն։ Ուրախանում էր, հպարտանում էր, որ ստացվել է, իր արած գործը ստացվել է, մամ, գիտես արեցի, հրամանատար ասեց, մոլոդեց քեզ, Կարեն։ Հարազատները հետո են իմացել, թե 18 տարեկան Քասախցի Կարենը իշխանասարում ինչ պատիվ ու հարգանք է վաստակել, բայց դա որդեգորույս մորը այլևս չի մխիթարում։ Ես մի օր զանգեցի, մուկը իր մատը կծել էր, լացեցի ես տեղից, բայ ասեց, մամ, ասեց ինչ եղավ, խես լացում, հոտու խսեք չես, էլ մի հատ քեզ տոշնի պահի, խես լացում, ինչ եղել, բայ ասի քորոնում, ինձ բալես, ես ատեղ չեմ, որ վերքը դպոշեմ մշակեմ, մամ ասեց, էլ չտեսնեմ լացես, հոտու խսեք չես, ամեն ինչ տոշնի է։ Կարենի սենյակը մայրը թանգարան է դարձրել, ամեն նկար իր մասունքի պես է փայփայում։ Կարենը այսօր կդառնար 20 տարեկան, ընդամենը 20։
Վահեն է, Հայաստանի ազգային հերոս Վահագն Ասատրյանի որդին ու Կարենի մտերիմ ընկերը։ Ճիշտ ընտրություն եմ կատարում, մենակ այդ գիտեմ ընկերոջը հարցում, որ գիտես մի հատ իրոք լավ ընկեր ունես, որ համանգությունը հետը տանցել, ծնված օրվանից գիտես մի հատ ավել օգնող, մի հատ ավել իրոք ուրախացող կա քո համար այս կյանքում, ու ընկերների հարցով միշտ ընտրում ենք մենք մեր ընկերներին։ Ճիշտ ընտրություն եմ կատարել, ես էի իր մյուս ընկերներն էլ։ Հաճախ ես գնում ընկերես մոլին։ Չեմ գտնում, որ ինքը ընդեղա, որ նեղված եմ ընդում, ուզում եմ խոսամ ընկերոջս հետ այդ ժամանակ։ Պանթեոնում է Կարենը, արցախյան պատերազմներում հերոսացածների կողքին։ Նրա 20-ամյակը ցավոտ է հարազատների, մտերիմների ու ամբողջ գյուղի համար։ Դա ի՞նչ հերոսություն է, հայրը որդուն ասում է գերի չընկնես, կյանքը տվեցին անուն կյանքերի, մենք պարտավոր ենք դարերով հիշելու և պատմություն կերտելու մեր հերոսների սխրանքները։ Կարեն ջան, երկնային ծնունդը շնորհավոր։ Սեպտեմբերի 13 Հավետիսյանների ընտանիքի համար սև օր է, հոկտեմբերի 27-ը մրմուռի, Կարենը հավերժ մնաց 18 տարեկան։ Ի բալեն կանյած էր իշխանասարում, անու ժպիտները աչքերում, սենց հեռախոս բռներ ու ընձի ցույց գիտեր, տատի տես, մեռնեմ քեզ, բալես։ Նաիրա Փայտյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում, վաղարավոտյան 6:20-ի սահմաններում շտապօգնությունը ահազանգ է ստացել, որ Բեկնազարյան 5 հասցեում Գևորգ Չաուշի անվան թիվ 188 հիմնական դպրոցում հայտնաբերել են տղամարդու դի։ Մահացածը Երևանի բնակիչ 67-ամյա Գառնիկ Հարությունյանն է, դպրոցի պահակը։ Դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Մեկ ուրիշ դիել գտել են Արմենիա բժշկական կենտրոնի այգում, ամբողջովին մերկ տղամարդու դի է եղել, կողքին էլ հայտնաբերվել են հագուստներ։ Իրավապահները պարզել են մահացած ինքնությունը, բայց այս պահին չեն հրապարակում, որ հարազատների միջոցով դիակի ճանաչում կատարեն։ Ադրբեջանում 3 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել, Կուսարի շրջանից 15 կիլոմետր հեռավորությամբ, օջախը գտնվել է 7 կիլոմետր խորքում, ցնցումները շատ թույլ են զգացվել։ Այսքան այժմ, սա Լրաբերի հիմնական թողարկումն է, ստուդիայում օգնի հետ աշխատեց Գոհար Սրափիոնյանը, բարի գիշեր։